Քոչարյան, ինչպես գիտեք, Ազգային ժողովի նախկին նախագահ, ներկայումս Անվտանգության խորհրդի քարտուղար Ալեն Սիմոնյանը անդրադարձել է նաև ձեր հայրիկին և ձեր քաղաքական ուժին, առհասարակ պատգամավորների վերջին օրերի աշխատանքին, մասնավորապես նշել է, մեջբերում եմ և ներողություն եմ նախապես խնդրում, դուք նույնիսկ իմ շողքի հետ բանավիճելու և ոտք գցելու ոչ խելք, ոչ գիտելիք ունեք, ուստի հանգիստ վերընկեք ձեր տեղը, ավելորդ անգամ Կալուգացի Սամոյի ու էն ծուռբերան Ռոբի գլխին չտամ, դուք դրա պակասը չունեք ու չեք ունենալու։ Ո՞րն է ձեր արձագանքը սրան, ինչու է նորից հիշատակում ձեր հորը։ Գիտեք, ձեր նշած անձնավորությունը ոնց որ այն անդաստիարակ, չար, անշնորհք երեխեքից լինի, էլի անկեղծ չեմ ուզում անդրադառնալ։ Ես այդ մարդուն չունեմ, չեմ ուզում անդրադառնալ։ Ինքը չի կարող տեղը հանգիստ նստի։ Հիմա երևի նորից թիկնապահներ ունի, սկսել է խոսալ։ Այս արանքում որ չկային թիկնապահներ, երևի, չգիտեմ, ծպտունը դուրս չէր գալիս, հիմա նորից պաշտոն են տվել նոր, այնպես որ եկեք անցնենք, էլի, իսկ հիմա ավելի կարևոր բաներ կան խոսելու, քան իր անձը։ Իսկ ոնց հասկացա, իր հետ կապված քննարկումը եղել է կոնկրետ կոնտեքստում, այն որ ինքը թքել է քաղաքացու վրա, թիկնապահները բռնել են, ինքը թքել է, այդ կոնտեքստում է եղել։ Չեմ կարծում այստեղ ինչ որ մեկը, նույնիսկ քաղաքացիական պայմանագրի պատգամավորները իրա մասին տենց առանձնապես դրական կամ չգիտեմ ինչ կարծիք ունեն կամ ուզում են խոսան իրանից, այնպես որ անցնենք այդ թեման։ Բայց դա ձեր ուժը չէր անգամ, երբ հիշատակեց այդ թքելու պահ, ինչի է ոնց պտտվում, պտտվում, էլի շրջվում դեպի Քոչարյան։ Գիտեք ինչի համար, անկեղծ։ Ինձ թվում է նրա համար, որ դուք գաք հիմա ինձ էս հարց տաք, մյուսներին էս հարց տաք, որ ինքը այսպես թեմայի մեջ լինի։ Իրեն չմոռանաք։ Ուշադրության պակաս ունի մարդը, դուք էլ բան եք անում, օգնում եք այդ պակասը լրացնել։ Ի դեպ, Սվաննա Երեմյանը, որ նոր անցավ, ինքն է պարբերաբար հենց Ազգային ժողովի ամբիոնից ելույթ ունենում, հիշում Ռոբերտ Քոչարյանի, Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին, դպրոցների Շատ կներեք, էլի հատուկ չեմ անում, ով է Ռուզաննա Երեմյանը։ Հակոբ Քոչարյանի անվան դպրոցի տնօրենն էր, հիմա քաղաքացիական պայմանագրեր։ Հա, հասկացա, հիմա հասկացա ում հետ եք։ Դե, չգիտեմ, շատ կան տենց մարդիկ, հատկապես քաղաքացիական պայմանագրում, երբ որ լինելով 2026 թվականին, արդեն ունենալով 8 տարի իշխանություն, պատերազմ բերած, հազարավոր զոհեր տված իշխանության ներկայացուցիչը շարունակ խոսում է 1998 թվից։ Ու իմիջիայլոց հետաքրքիր է, որ 1998-ից են սկսում։ Այսինքն Ռուբեն Ռուբինյանի հայրը, օրինակ, բարձր պաշտոնյա եղել 1995-96 թվականներից, իմիջիայլոց ես երբեք ինձ թույլ չեմ տալիս այդ նույն ոճի մեջ արձագանքել, բայց այնքան բան կա ասելու, եթե այդ թվականներից ենք խոսում, ավելի ներքև իջեք էլ, այսպես միշտ մեջտեղից են սկսում։ Ինչ խոսք, չգիտեմ, երևի կարծում են, որ այդ 30 տարի առաջ հիշելու սպառողը դեռ կա, դրա համար շարունակում են դա անել, բայց իսկապես էության մեջ անհեթեթություն է, երբ որ 8 տարի իշխանության ես, դու խոսում ես ինչ որ բաներից 98 թիվ, 97 թիվ, չգիտեմ, 2000 քանի թիվ, ինչ որ բաներ ճշմարտացի, ինչ որ բաներ չափազանցված, ինչ որ բաներ սուտ, չեմ ուզում մտնել դրա մեջ։ Մի խոսքով, չգիտեմ, երևի հետո նոր է եկել, այսպես պետքա դրսևորվի, ելույթ ունենա, էս է կարողանում ասել, չգիտեմ։